ժամանակ ցորտ։ Կարա, բայց ես ինձ կարճ շորտիկով եկալ մեջ ես վախենում Երևանում։ Երևանում եմ վախենում։ Ես եմ վախենում։ Քցիր այսօր կամա բլոկը, ռեյտինգը 20-ից հաշվին կամա։ Ինչ վատն է։ Դե ներից վատն է։ Ուղիղ բան, մանկական սրճարանի ապագա բարով։ Լավ գնաց։ Այն խաղերը ահա։ Իրանք շատ լավ են վարելու համար։ Միկի Մաուսի ակաշներ կհակցնենք։ Հասա կհակցնի ինչու՞ է։